Ես հիմա ուզում եմ խոսել immigration-ի custom enforcement, ICE-ի մասին խոսել։ Այս ICE-ը, գիտեք, Մինեսոթայում մեծ պրոբլեմ եղավ, մի կին մահացավ, հետո մի երիտասարդ մահացավ, ամենայն դեպս ICE-ը սովորաբար իրենց աշխատանքն է, որ օրը 1000 հոգի անօրինական կարողանան ձերբակալեն, որպեսզի այս երկրից վտարեն։ Այս վայրկյանից 63,000 մարդ ICE-ի կամ այս immigration-ի բանտերում են գտնվում։ Վերջին 5 օրվա ընթացքին մեկ անգամից մեծ աշխատանք կատարեցին եւ 2000 օրը 2000 հոգու, օրը 1000 հոգի են ձերբակալում, 2000 եւ վերջին օր, հինգշաբթի օր 2400 հոգու ձերբակալել են, իհարկե խոսում ենք Ամերիկայի մեջ, ձերբակալել են եւ պիտի երկրից հետո վտարեն։ Հիմա ինչպես եղավ, որ այսպես կարողանում են մեծ թվով ձերբակալել, որովհետեւ ICE-ը, այս immigration-ի custom enforcement հաստատությունը 80%-ը, հիմա նախագահի հրամանով 80% իրենց աշխատողները, ոստիկանները զբաղվում են այս հարցով։ Ուրեմն մեկը եթե այդ նախարարություն կամ հաստատության հետ գործ ունի, իրեն գործը շատ երկար է տևելու, որովհետև ինչ որ ասացի, 80% ոստիկանների տրամադրել են այս անօրինականներին ձերբակալելու, երկրից հանելու համար։ Իսկ ես մի ուրիշ հարց, որ ուզում եմ հիմա այստեղ խոսել, այս հրավառությունն է, որ այսօր նաև հրավառություն է լինում։ Եթե դուք մի կատարեք այդ հաճախ, որովհետև երբ որ այդ մի բան ուզում եք, այդ հրավառությունը, այդ մոմերը ինչ որ վառում են, 1000-ից մինչև 3000 տաքություն է այդ վայրկյանին, ինչ որ ստեղծվում է այդտեղ, այդ հրավառության համար, եւ եթե հանկարծ մի բան սխալ գնա, 1000-ից 3000 Ֆարենհայտ, պատկերացրեք, որ համավասար է, եթե 2000 Ֆարենհայտ լինի, այսինքն 1100 սանտիգրադ տաքություն կարող է լինի։ Դրա համար ավել հարմար կլինի, որ դուք չզբաղվեք դրանով, որովհետև կարող է ձեզ վնաս հասցնեք, ձեր երեխային, ձեր բնակարանին, հարևանի բնակարանին, եւ ահա այսպես է, որ 87 տարբեր հրդեհներ տեղի է ունեցել այսպես Southern California-ում, որ այդ մարդիկ, որ իրենք փորձառությունը չունեն, նման աշխատանք են կատարում կամ երբեմն միանգամից հրդեհվում է, ամենը պայթում է, դժվար կացություն է ստեղծում, դրա համար պետք է շատ ուշադիր լինեք։ Ես պիտի դադար վերցնեմ, երբ վերադառնամ դադարից, այս տոնակատարությունները հուլիսի 4-ի պիտի ցուցադրեմ, եղանակի մասին խոսեմ, որ այս վերջին օրերից, գիտեք, շատ շոգ էր, դրա մեջ նաև այսօր մեզ մոտ մասամբ ամեն ինչ լավ է, բայց երկրի արևելյան, միջին շրջանները շատ դժվար կացության մեջ են, դրան անդրադառնամ, իսկ ծրագիրը հովանավորում է Երևան Փոստ-ն է հովանավորում ծրագիրը։ Երևան Փոստ-ը ձեզ է առաջարկում, եթե օդանավով ծանրություն ունեք Հայաստան ղրկելու, եթե մի փաունդը 2 դոլար 99 սենտ է օդանավ։ Նավով մի ծանրոցը եթե իրենց հանձնեք, երկրորդ ծանրոցը անվճար կտանեն Հայաստան։ 40 դոլար ծանրոց է գնում, մյուս 40 դոլարը անվճար է։ 20 դոլար է ծանրոց պետք ունեք, փոքրիկ պետք ունեք 20 դոլար, մյուսը 20 դոլար անվճար է լինելու։ Նաև դուք ինչ որ եթե պիտի տեղափոխվեք Հայաստան կամ պետք է ուղարկել, տեսնում եք այստեղ սառնարան, սառուցարան, մահճակալ, աթոռներ, ֆուրնիչերներ, ինչ որ հարկավոր է կարող եք ուղարկեք իրենց միջոցով, եւ տեսնում եք հանձնել են, որ ուղարկեն Հայաստան, նաև եթե գումար պիտի ղրկեք, եթե շատ կարևոր է, եթե դրամով ղրկեք, 1% է։ Դոլար ղրկեք, մի քիչ ավել է։ Ուրեմն դրամ եթե ղրկեք, 1%։ Ծրագիրը հովանավորում է Court Furniture, հովանավորում է ծրագիրը, Central-ի մրթելի հատման կետում է Գլենդելում, Euclid եւ 405 Freeway Orange County-ում, Santa Ana-ում խանութ ունեն, Ամերիկայում ամենտեղ խանութներ ունեն, զանգ արեք, տեսեք որը կլինի ձեզ մոտ։ Նոր mattress ունեն, տարատեսակ նոր mattress-ներ ունեն, կարող եք այցելել Court Furniture։ Շահին Թուրն է հովանավորում ծրագիրը։ Շահին Թուր ձեզ է առաջարկում ճամփորդություն դեպի Ճապոնիա։ 10 օր, հոկտեմբերի 4-ից 13, 3790 դոլար է, սա all inclusive, ամեն ինչ ներառված է այստեղ։ Եվ Ճապոնիան շատ հետաքրքիր երկիր է, մանավանդ ժողովրդի իրենց հարաբերությունը, հարգանքը տեսնելու համար հարկավոր է մեր բոլորիս համար։ Կվերադառնամ։ Ես պիտի իհարկե եղանակի մասին խոսեմ, այս քանի օրը ինչպես էր եղանակը, բայց մի բան, որովհետև հուլիսի 4-ը և անկախության օրն էր երեկ, և այսօր նաև այսպես տոնակատարությունը շարունակվում է, Բենջամին Ֆրանկլինը 5 անձիկ, որ 1775 թիվ և այդ ժամանակ սկսեցին, խոսում էին անկախության մասին, որոշեցին, որ նաև պետք է մի բան գրեն, սահմանադրություն լինի, օրենք պիտի տեղի ունենա, որ այս երկիրը ինչպես է անկախ լինելու, այդպես մտածում էին։ Հիմա մտածեք, Անգլիան էր, որ այս շրջանը ղեկավարում էր Ամերիկայի արևելյան 13 նահանգները, որ ինչ որ հետո անկախություն հռչակեցին, Անգլիայի տիրապետության տակ էր։ Ավել շատ ծանոթ էին բոլորը, որ ինչպես թագավորություն լինի, ինչպես սահմանադրությունը ինչպես պիտի լինի, կամ անկախության հռչակագիրը ինչպես պիտի լինի։ Ամենայն դեպս Բենջամին Ֆրանկլինը, որ գյուտարար էր, հորիներ էր, տարբեր, խելացի, շատ խելացի մարդ էր, դոկտոր Ֆրանկլինը, ասում են, որ ինքը որտեւ խելացի էր այդ 5 հոգու մեջ, որ ինքը գրի սահմանադրություն կամ այդ հռչակման հրատարակություն ինքը գրի։ Բայց ինքը որտեւ շատ խելացի էր, մտածում էր, որ եթե ինքը գրի, հետո կգան կասեն, այստեղ լավ չի, այստեղ փոխենք, այս կանենք, այն կանենք, ահա այսպես։ Ինքը այդ աշխատանքը հանձնում է Թամաս Ջեֆերսոնի, որ 33 տարեկան էր, որ հետո իհարկե երրորդ նախագահը դարձավ այս երկրի, մի ձև համոզեց, որ այս երիտասարդը եթե գրի, ավել լավ է։ Ասացի, ինքը 70 տարեկան էր, Թամաս Ջեֆերսոնը 33 տարեկան էր այդ ժամանակ։ Ամենայն դեպս հռչակումը այդ, որ պիտի գրի առներ, ինչ պիտի պարունակեր, հանձնում էր իրեն։ Հետո որ գրում են, իհարկե ինքը սկսում է փոխել, բան անել, բայց ամենայն դեպս մեկ հոգի այդ առաջին օրերը, որ այսպես խոսվում էր եւ աշխատանք էին տանում, մեկը հարցնում է այս Բենջամին Ֆրանկլինին, հարցնում է, որ արդյոք մենք թագավորություն ենք, թե հանրապետություն է սա։ Ուրեմն ո՞րն է սա, հարցնում է իրան մեկը։ Ասում է, մի հետաքրքիր պատասխան է տալիս Թամաս Բենջամին Ֆրանկլինը այդ ժամանակ, ասում է, որ եթե if you can keep it, հանրապետություն, եթե կարող եք պահեք, որովհետև եթե չկարողանանք պահեն, թագավորությունը կլիներ Անգլիայի։ Ասում է, բայց եթե կարողանանք պահենք, կարողանաք պահեք, սա պիտի հանրապետություն լինի, որ ավել հարմար կլինի այս երկրի համար։ Սա շատ նշանակելի արտահայտություն է այս գիտնականի կողմից այդ ժամանակ դոկտոր Բենջամին Ֆրանկլինի կողմից։ Ես հիմա ուզում եմ ցուցադրել ինչ է կատարվում այս վերջին օրերից, շոկ է, գիտեք, արևելյան մանավանդ նահանգները այսպես գնացել են ծովափ, կոկորդիլոսին այդտեղ տեսնում, այսինքն շնացուկ էին բռնել, ամենտեղ ժողովուրդը գնացել է, եւ որովհետեւ այս շաբաթվա վերջը ասացի անկախության օրն է, Վաշինգտոն նաեւ շատ են գնացել, այստեղ տեսնում եք տոնակատարություն պիտի լիներ, որովհետեւ շատ շոկ է, որոշ այդ տոնակատարությունները մտահոգված կանգնեցրին։ Այստեղ տեսնում եք մեկը մտել է օվկիանոսը, շնացուկը հարձակվել է իր վրա, մեկը իրեն կրկել է տանի բժշկի հասցնի, եւ սա շնաձուկն է, ինչ որ բռներ են, եւ հետո իհարկե գիտեք, շնաձուկը այս երկրում չեք կարող վերացնել, պետք է մենակ հետ են վերադարձնում, հետո օվկիանոս են վերադարձնում, նավակներ, փոթորկոտ է եղել, նավակներ շրջվել են, որտեղ բոլորը գնացել են օվկիանոս, եւ այսպես տեսնում եք այս շաբաթվա վերջի տոնակատարությունները, սա ռեպլիկա էր, այսինքն ինքը չի ինչ որ նախագահ ուզում է սարքի, այդ կամարը ինչ որ կար։ Այստեղ տեսնում եք 108 միլիոն մարդ խիստ շոկ եղանակով տառապում է, նավակներով նաև, որովհետև նավակներով էր, որ Ամերիկա եկան տարբեր երկրի, տեսնում եք դրոշակներ կրող այս ծիսակատարություններին մասնակցում են, այսինքն ամերիկացիներ, բայց տարբեր, տեսնում եք, բոլոր այս որոշ, ասացի, ձեռնարկներ cancel արին, որտեվ այնքան շոկ էր։ Սա ռեպլիկա էր, ինչ որ քիչ առաջ նաև տեսաք, տեսնում եք, սա այն ինչն է, որ նախագահը ուզում է պատրաստի, բայց սա օրինակը պատրաստել են, դրել են այդտեղ, ճիշտ սա է լինելու, եթե կարողանա նախագահը պատրաստի հետո Ուաշինգտոնում։ Օրինակ, որոշ տեղերում, օրինակ Նաշվիլում հետաձգել են նման, որտեղ մարդիկ այդ շոկից ուշքից գնում են։ Նյու Յորքում եք տեսնում, ուրիշ տեղերում բոլոր այսպես հրավառությունը, անգամ Նյու Յորքում տեսնում եք այդ գնդակն է իջնում է Ամերիկայի 250-րդ տարեդարձը տոնելու առիթով։ Ֆիլադելֆիայում 111 աստիճան էր երեկ, եւ դրա համար որոշ բաներ cancel արին, եւ այսպես տեսնում եք անգամ Ֆրանսիայում Ամերիկայի անկախության հռչակման անվան այս, տեսեք, Իֆել աշտարակն է Ամերիկայի գույներով, գիտեք, ֆրանսիացիք էին, որ օգնեցին Ամերիկան այդ 1700-ական թվականների 76 կարողացան անկախություն ձեռք բերեն, որտեվ այն ժամանակ Ֆրանսիա, Անգլիա այսպես մրցակցության մեջ էին։ Անգամ Հռոմի պապը, որը գիտեք ամերիկացի է Հռոմի պապը, այս շնորհավորեց բոլորին այս անկախության առիթի համար, արտահայտություններ կատարեց իր ժողովրդին միասնականություն եւ չքավորներին օգնելու, այդ այդպես բացատրեց նախագահը, որ դա պիտի առիթ լինի այս անկախությունը ամերիկացիներ եւ ժողովուրդը ավել մտածի, ինչպես կարողանա մեկը մյուսին օգտակար լինի, դա իր արտահայտությունն էր այս առիթով, այսինքն Ամերիկայի անկախության առիթով այսպես արտահայտություն արեց նախագահ, այսինքն Հռոմի պապը։ Ես հիմա ուզում եմ ձեզ ցուցադրել Սակրամենթոյի դրսում, Սակրամենթո քաղաքից մի քիչ հեռավորության, տեսեք այս անձն է, որ ամեն տարի ուրիշների այդ այս դրոշակների ցուցադրությունն է։ Իսկ երբ իջնում էր, տեսեք ինչ տարօրինակ աշխատանքներ, իջնում էր մի ծառ, երբ որ պետք է իջներ, տասնյակ անգամ անցյալ տարիներում կատարել է, ծառին դրոշակը միան ծառը թույլ չի տալիս եւ ինքը վայր է ընկնում։ Բարեբախտաբար մի տեղ է վայր ընկնում, վնասվում է ոտքը, բարձրանում է, հետո սա հինգշաբթի երեկոյան էր, ուրբաթ օր նաև պետք է նույն աշխատանք իրեն հինգշաբթի օր հարցրին՝ դու կարողանաս ուրբաթ օրը նաև անես, ասաց այո եւ կատարեց։ Այսինքն նույն աշխատանքը, թեև ոտքը մասամբ վիրավորվել էր, նորից կատարեց, բայց այս ուրբաթ օրը էլ այդպես ծառի պրոբլեմ չեղավ, կարողացավ հաջողաբար իջեցնել այդ դրոշակը, այսպես ինչ որ տեսնում եք։ Ես պիտի դադար վերցնեմ, երբ վերադառնամ դադարից, ամուսնությունը Taylor Swift-ի եւ իր ամուսնու ձեզ ցուցադրեմ, իսկ ծրագիրը հովանավորում է Մարգանյան փաստաբանական գրասենյակն է հովանավորում ծրագիրը։ Եթե դուք վարձակալ եք, վարձել եք մի ափարթման կամ վարձել եք առանձնատուն, վարձել եք, պետք է մաքուր լինի, միջատ չպիտի լինի այդտեղ, մրջյուն չպիտի լինի, մուգ չպիտի լինի։ Եթե այդպես է, զանգարեք այս հեռախոսամեր, դուք ոչինչ չեք վճարում, անվճար է, Կալիֆոռնիայի որևէ քաղաքում ապրում եք, չի տարբերում։ Զանգարեք այս հեռախոսահամարին, փաստաբանի հետ խորհրդակցեք։ Եթե ինքը հաջողի, ձեր աշխատանքը կատարի, գումար կարողանա վերցնի ձեզ համար, հետո իրեն կվճարեք։ Նախապես ոչինչ չեք վճարում, որևէ խորհրդակցության համար զանգարեք այս հեռախոսահամարին։ Պիցցարտինի Բերբենքում հովանավորում է ծրագիրը, հեռախոսահամար տեսնում եք։ Եթե մի պիցցա պատվիրեք իրենցից, հենց հիմա կարող եք զանգարեք իհարկե, երկրորդը 50% զեղչ կստանաք։ Իրենք կբերեն ձեր տանը deliver կանեն նաև։ Հենց հիմա զանգարեք և ասացեք, որ այս ծրագրից լսեցիք, որ պիցցան առաջարկում եք, մեկը վերցնեն որևէ չափի, երկրորդը նույն չափին, նույն համահավասար չափով 50% զեղչ կստանաք, կվերադառնաք։ Աշխարհի ամենահարուստ, ամենաճանաչված երգչուհուն եք այստեղ տեսնում, որը ամուսնացել է հինգշաբթի և ուրբաթ երեկոյան ժամը 4-ից մինչև շաբաթ առավոտյան ժամը 4-ը։ Ուրեմն Թեյլոր Սուիֆտին եք տեսնում, որը մեկ ֆուտբալիստի, ամերիկյան ֆուտբալիստի հետ էր, մի մոտարապես ավել քիչ քան թե 2 տարի իրար հետ էին, ամենայն դեպս ամուսնացան։ Հիմա Travis Kelce անունով անձնավորությունը շատ ճանաչված ամերիկացի ֆուտբոլիստ է, ֆուտբալը, ամերիկյան ֆուտբալն էր նպատակ, իր հարստությունը 2 բիլիոն, 2 միլիարդ դոլար է իրենը։ Գիտեք, ասացի, ամենաճանաչված կին երգչուհին է, ամենահարուստ արվեստագետ կինը չի, որովհետև ամենահարուստը Օփրա Ուինֆրին է, նրանից հարուստը գոյություն չունի, նա 4 բիլիոն հարստություն ունի, ամենայն դեպս որպես երգիչ, որտեվ նա երգիչ չի, երգիչների մեջ ամենահարուստն է, ինչ որ այստեղ տեսնում եք։ Իսկ այս Քելսի հարստությունը 70-ից 90 միլիոն է, ճանաչված ֆուտբոլիստ է, բայց իր հարստությունը համեմատ պատկերացրեք, 2000 բիլիոն համեմատ 70-ից 90 բիլիոն է։ Իրենք Madison Square Garden-ը, որ ճանաչված մեծ, այսպես մարզական մրցությունների կենտրոն է Նյու Յորքում, շատ ճանաչված, հարսանիք այստեղ են կատարել։ Այս հարսանիքը այստեղ կատարելու համար, այսինքն ով որ այս սրահը ուզում է վարձի, հիմա մրցություն կլինի, ինչ որ կլինի, City-ից, որ permit իրավունքը վերցնեն այստեղ այդպես մրցություն լինի, 132,000 դոլար է միայն permit վերցնել, որ ես ուզում եմ այստեղ, օրինակ, մարզական մրցություն է, ամուսնություն է, ինչ որ պիտի վերցնեք, այդպես է։ Միաժամանակ այս կինը հիմա այսպես, որտեղ 26 միլիոն դոլար նվիրատվություն կատարեց իր ամուսնության առիթով, 26 միլիոն նվիրատվություն կատարեց տարբեր ոչ շահադիտական կազմակերպությունների, այսպես օգնել է։ Նյու Յորքում իհարկե խիստ security էին, ոստիկանությունը, 1000 ոստիկան դրել էին ապահովելու այս կարևոր ամուսնությունը, այս վերջին տարիներում այսքան կարևոր ամուսնություն տեղի չի ունեցել, և տասնյակ հարյուրավոր հյուրեր ունեցան։ Այդ հարսանիքը հրավիրված էին նախ հինգշաբթի օրը 100 հոգի ամենամոտիկները, և հետո այս սրահի մեջ նորից հրավիրեցին մոտարապես 1100 հոգի հյուր ունեին այս սրահի մեջ։ Իհարկե, այս սրահը տարողությունը 10,000, 20,000 ավել տարողություն ունի, այս սրահ շատ մեծ սրահ է մրցությունների համար, ինչ որ այստեղ տեսնում եք։ Ես հիմա ուզում եմ ցուցադրել ձեզ այս հարսանիքի մասին տեղի ունեցող, տեսնում եք սիրահարներին, որ ամուսնացան այս սև մեքենաներով, բոլորը սև, որ ներսը չտեսնեն ով է։ Լրիվ շուրջը փակել էին եւ ասել էին ոչ ոք չի կարող նկարի։ Այս ձեռնարկը ոչ ոք չպիտի նկարի, իրենց հյուրերին էլ ասել էին թելեֆոնով, ուրիշ ձև, բայց դրանով հանդերձ մարդիկ եկել են դիտելու։ Ոմանք իհարկե բողոքում էին, որովհետեւ փողոցները լրիվ փակել էին, գիտեք, Նյու Յորք մի փոքր փողոց փակեք, մյուս փողոցները պրոբլեմ է լինում։ Ձեզ արդեն ասացի 26 միլիոն դոլար donation արին 20 տարբեր ոչ շահադիտական ընկերությունների եւ այդ ընկերություններից Food Banks, Children's Hospital եւ Dolly Parton's Book Charity։ Dolly Parton-ը մեծ շնորհակալություն է հայտնում, որ իր կազմակերպությունը, իհարկե ոչ շահադիտական կազմակերպություն է, որ Dolly Parton-ը, գիտեք, այս երկրի ճանաչված երգչուհիներից մեկն է, 80 տարեկան կին է, բայց եւ այնպես դեռ աշխատում է, երգում է։ Դա տեսնում եք այստեղ տարբեր արվեստագետներ մեկ-մեկ գալիս մտնում են, բայց ասացի ամեն փակ է շրջապատը եւ տեսնում եք ոստիկաններով շրջապատել են, որ չկարողանա ոչ ոք նկարի, իրենց հյուրերին էլ ասել են նկարել հնարավոր չի, իրավունք չունի ոչ որ, ով հրավիրված է այդ պայմանով, որ չի նկարի։ Այստեղ տեսնում եք տարբեր արվեստագետներ ինչ որ հրավիրված են, մեկ-մեկ գնում են այնտեղ եւ ժողովուրդն է, որ այնտեղ կանգնել են տեսնելու իրենց հյուրերին, այսինքն իրենց հյուրերին տեսնել։ Եվ ասել էին, որ պետք է հինգշաբթի օրվանից մինչև շաբաթ օր այնտեղ լինեք, որովհետև ասացի, թե հինգշաբթի, թե ուրբաթ ձեռնարկ էր կազմակերպված։ Տեսնում եք այս հարսանիքը, ինչ որ տեղի ունեցավ, այս շաբաթավերջին տեղի ունեցավ։ Ես ուզում եմ հիմա խոսել նաև Թրամփի մասին։ Նախագահ Թրամփը մեկ crypto coin, այս crypto coin կազմակերպություն ունի, որ բոլորին այս մեծահարուստներին առաջարկում է, որ գնեք իմ ընկերությունից գնեք։ Գիտեք, այս երկրում նախագահները երբ ընտրվել են նախագահ, ինչ հարստություն են ունեցել, դրել են blind trust, այսինքն կույր հաստատություն են կազմակերպել, մեկ հոգի այդ հաստատությունը ղեկավարում է, ով որ իրանք վստահում են, ղեկավարում է, բայց իրենց հետ կապ չունի, իրենք այդ էլ բիզնես չեն անում, ստակներ չեն առնում, չեն գնում, չեն վաճառում, այդպես աշխատանքներ տեղի չի ունենում։ Իրենք բիզնես չեն անում, որտեղ նախագահ Թրամփ այդ գործը չի արել եւ հետո իրեն տղաները, իրեն ես ցեզ ցույց տուի, իրեն փեսան, իրեն դուստրը, իրեն աղջիկը, օրինակ Ալբանիայում ցուցադրեցի, մեծ ռիզորտ էին ուզում պատրաստել, որ ժողովուրդ դուրս են եկել, որ վարչապետին աշխատանքից հանեն, որ թույլ է տվել այդպես աշխատանք լինի։ Ուրեմն այսպես հիմա իր հարստությունը ձեզ ցույց տվի անցյալ ծրագրում, որ տարեկան 670 միլիոն եկամուտ է ունենում, իրեն եկամուտը հիմա 2025-ին մի տարվա համար 2.2 բիլիոն է, այսինքն մոտավորապես 3.5 անգամ ավել շատ գումար է կարողացել վաստակել։ Իսկ այդ մարդկանց, որ ասել է կրիպտո coin առեք, մարդիկ գալիս են, գիտեք, հարուստ է, ուզում են կաշառք Հայաստանում, երևի ուրիշ Middle East-ում, Միջին Արևելքում կաշառք ուզում են տան, գումար պիտի տան եւ այլն, այստեղ հեշտ է։ Գնում են իր ընկերությունից, այդ կրիպտո coin ընկերությունից բիլիոններ գնում են, գնում են իրենց համար։ Բայց իրեն ընկերությունից են գնում եւ այդ մարդիկ, մոտարապես 1000 մարդ, որ այդքան գումարը տեղ տրամադրել են, իրենք 3.8 միլիարդ վնասվեր են այդ մարդիկ։ Ինքը չի վնասվել, որտեղ վաճառել է, բայց այդ մարդիկ որ գնել են, այդքան վնաս են ունեցել։ Հիմա ես հիմա նաև ուզում եմ այստեղ ձեզ ցույց տալ, նախագահ Թրամփը գնացել էր Mount Rushmore, մեկ տեղ գոյություն ունի հարավային Դակոտայում, որ 4 նախագահների այսպես դիմակը կա։ Իրեն ինքը ասել է, որ ես ցանկություն ունեմ, որ իրեն դեմքն էլ այս 4-ի մոտ լինի, որտեղ ինքն էլ այդ 4 կարևոր նախագահներից է։ Այնտեղ տեսնում եք ամենավերջում Վաշինգտոնն է, հետո Ջեֆերսոնն է, երրորդ նախագահը, այստեղ Թեոդոր Ռուզվելտ նախագահն է եւ Լինքոլնն է այստեղ, այս 4 նախագահների այդ քանդված է ժայռի վրա, սարի վրա քանդված, ասում է իմ դիմակս էլ այստեղ պիտի քանդեն, լինի իրենց կողքին։ Հիմա այսպես նկարվում է իհարկե, որովհետեւ այս ժայռը կամ այս սարը ես անցյալում ձեզ բացատրել էի, որ տեղ չկա, որ մեկի դեմք ավելացնեն եւ ինքը անընդհատ փլվում է, սար է, վերջ-վերջո ճեղք է բացվում, փլվում է, դժվար է եւ տեղ չունի, որ մեկ ուրիշին ավելացնեն այդտեղ, ինչ որ այսպես տեսնում եք այստեղ։ Նաեւ այս վերջին օրերից ինչ նախագահը նաեւ ասել է, որ Վաշինգտոնում ինչ որ տեղի ունեցավ, թեև իրեն ասել էին շատ շոկ է, ասել է կարևոր չի ինձ համար ինչքան շոկ է։ Ես պետք է այս աշխատանք, այսինքն այս երկրի կազմվելու 250 տարվա այդ ինչ որ declaration, ուրեմն անկախություն հայտնելու, դեռ այդ ժամանակ դեռ կառավարություն չէր, բայց հաստատել էին, այսինքն նախագահ չկար, հետո Վաշինգտոնը դարձավ նախագահ այս երկրի, ամենայն դեպս այդ ինչ որ տեսնում եք այսպես է եղել։ Հիմա երեկ 111 աստիճան էր եւ նախագահին ասել էին, որ շատ շոկ է լինելու, մի քիչ կարճ նախադասություն ունենա կամ արտահայտություն ունենա, իմ համար կարևոր չի, ես երկար ճառ եմ ասելու, որ այդպես էլ եղավ երկար ճառ ասաց նախագահ։ Ես հիմա, որովհետև 1776 թվին անկախության հռչակումը տեղի ունեցավ, ես ուզում եմ ձեզ ցույց տալ որտեղ էր Ամերիկա, ինչի մասին է, Ամերիկայի որ մասն է, որ այդ 13 նահանգները, որ անկախություն հռչակեցին, որտեղ էին գտնվում։ Հիմա եթե քարտեզի վրա ես ձեզ ցուցադրեմ, տեսնում եք, սա ընդհանուր Ամերիկաներն է, Հյուսիսային Ամերիկա, Միջին Ամերիկա, Հարավային Ամերիկա։ Իսկ սա Ամերիկան է, այստեղ Ամերիկա է։ Հիմա ինչ որ այսպես մանուշակով տեսնում եք, այդ 13 նահանգներն են, որ անկախություն հաստատվեց, Անգլիան տիրապետում էր այս տարածքը։ Ֆրանսիացիք այստեղ Լուիզիանայի շրջանն էին եւ իրենք օգնեցին այս մարդկանց, որպեսզի կարողանան վնասեն Անգլիային։ Այսպես տեսնում եք, ուրեմն Ֆրանսիան այստեղ է, կանաչը, Անգլիան այս մանուշակ գույնի մեջ է, բայց եւ այնպես անկախությունը այստեղ հայտարարվեց ու այս նահանգները դարձան անկախ մեկ պետություն, այսպես եղավ։ Իսկ մնացած տարածքները այստեղ եթե տեսնեք, անգամ ուրիշ տարածքները արդեն այն ժամանակ Մեքսիկո երկիրը գոյություն ուներ, որ որոշ տարածքները այստեղ տեսնում եք իրենց պատկանող էր կամ Իսպանիային պատկանող էր։ Անունը կոչվում էր այն ժամանակ Նոր Իսպանիա, հետո Ռուսաստանն եք տեսնում այնտեղ, այս գույնով տեսնում եք, որ հետո վաճառեցին Ամերիկայի, կողքը Կանադան է, այս տարածքը ինչ որ այս գույնով տեսնում եք, մինչև այնտեղ Ալասկա նահանգն է, որ գնեց Ամերիկան։ Ուրեմն այստեղ տեսնում եք հիմա տարբեր խմբեր էին, այդ հնդիկ խմբեր կային այստեղ, բնիկներ կային այստեղ, հիմա անցնենք մի քիչ ցած, այստեղ Ֆլորիդան իսպանական Սպեյնը ղեկավարում էր եւ Սպեյնը նաեւ հարավային մասերում մեծ դերակատարներից մեկն էր, այսպես տեսնում եք Պերու, Նիու Գինե, իսկ Բրազիլիան այդ ժամանակ պորտուգալցիները այդ տարածքներ էին, այստեղ տեսնում եք ուրիշ, եւ այսպես տարբեր երկրներ, սա քարտեզն է, ուրեմն այսպես Ամերիկա, ինչ որ հիմա տեսնում եք, այդ Ամերիկա գոյություն չուներ, երբ որ 1776-ին այստեղ անկախության աղմուկը բարձրացավ եւ կարողացան հաջողեն եւ Ամերիկան այդպեսով հետո մի իհարկե հետո ապագայում Անգլիան նորից հարձակվեց 1800-ական նախնական տարիներում հարձակվեց, բայց ամենայն դեպս այդ ժամանակվանից Ամերիկան դարձավ նոր երկիր եւ հիմա 250 տարի անցնում է այդ թվից 1776 թվի հուլիսի 4-ից 250 տարի անցել է, որ այս երկիրը դարձել է ամենահզոր երկիրը աշխարհի։ Ես պիտի դադար վերցնեմ, երբ վերադառնամ դադարից, պետք է խոսեմ Կոկորդիլոսի մասին խոսեմ, Ալեքս Մորդակի մասին պիտի խոսեմ, իսկ ծրագիրը հովանավորում է դոկտոր Թավանսի հովանավորում է։ Եթե աչքի վիրահատող բժիշկ է սա, Գլենդելում գտնվում է Ջաքսոն փողոցի վրա, Ջաքսոն, Կոլորադո եւ Գլենդել Ավենյուն հատում են իրար այս երեք փողոց։ Ճիշտ այդ անկյունին է գտնվում այդ շենքը, ուր որ ինքը իր ակնաբուժարանը ունի, 31 տարվա փորձառություն ունի, նաև Orange County-ում իր գրասենյակ այնտեղ նաև կա։ Orange County-ն փոքր county է, որևէ տեղ Orange County ապրում եք, շատ մոտ է այստեղ Costa Mesa, տեսնում եք, կարող եք զանգահարեք, ժամադրություն վերցնեք։ Եթե աչքից ջուր է հոսում, եթե ակնոցի կարիք ունեք, բոլոր այդ հարցերով վիրահատության կարիք ունեք, զանգահարեք։ Նաև Փասադինայում, իր կենտրոնը նաև Փասադինայում գտնվում է։ Ծրագիրը հովանավորում է դոկտոր Ստեփանյանն է հովանավորում, որևէ գեղագիտական աշխատանք պիտի կատարեք, զանգահարեք այս հեռախոսահամարին, կվերադառնամ։ Ես նախքան անցնեմ ծրագիրը շարունակելու, մի հարց, որ ուզում եմ այստեղ ասել, որովհետև հուլիսի 4-ի մասին խոսեցի քիչ առաջ, Դենիան կամ Դանիան, այստեղ տեսնում եք Դանմարկն եք տեսնում, որտեղ այս թերակղզի ինչ որ տեսնում եք այստեղ Գրինլանդը կառավարվում է իրենց միջոցով կամ պատկանում է իրենց, Դանիային է պատկանում, որի այս մասերում հարյուրավոր, հազարավոր մարդ է ապրում։ Տարածքը տեսեք ինչքան խոշոր է, կարող է Ամերիկա, Ալասկայից ավել մեծ լինի, բայց սառած է այստեղ բոլորը, 1 միլիոնից ավել քիչ մարդ է այդտեղ ապրում։ Ամերիկան այստեղ տարիներ առաջ պատերազմի ժամանակ իրենց առիթ տվին խարիսխ ունեն, այսինքն base ունեն, զինվորական base ունեն։ Նախագահը անընդհատ սկսեց, գիտեք, ասում էր Կանադան պետք է միանա Ամերիկային, հետո ասեց սա պետք է Ամերիկան պատկանի Ամերիկային, մենք գումար կտանք Դանիային եւ դա մեզի պիտի պատկանի։ Մեծ խռովություն եղավ։ Հիմա հուլիսի 4-ին ամեն տարի Դանիայում ամենամեծ որևէ երկիր աշխարհում այդպես չի, որ հուլիսի 4-ը շատ մեծ տոնում են, այսինքն Ամերիկայի անկախության օրը, անկախության հռչակման օրը շատ մեծ շուքով տոնում են։ Ամերիկայից նախարարներ են գնում, դեսպանը Ամերիկայի այնտեղ է, մասնակցում է սա եւ միլիոնավոր մարդ գալիս է այս ծիսակատարությունը տեսնելու։ Այս տարի իրենք ասացին, որ մենք չենք ուզում որևէ ամերիկացի գա, պաշտոնյա ամերիկացի չենք ուզում գա։ Մարդիկ իրենք ամերիկացիներ ցանկություն ունեն, կարող են գան այս հուլիսի 4-ը միասին տոնենք, բայց կառավարության մարդ, official մարդ չենք ուզում, որտեղ մտահոգված եմ, որ եթե կան այս խմիչքների բաթլներով կարող է ամերիկացիներին հարվածեն կամ ուրիշ պրոբլեմ լինի։ Դրա համար ասեն մի եկեք։ Եւ իրենք բնակիչները այս երկրի, Դանիայի, Դենիայի բնակիչները նաեւ ասել են մենք այդ խրախճանքին չենք գնելու, չենք գնալու, չենք մասնակցելու, որովհետև բարկացած են ամերիկացիների վրա, ուրեմն ասել են, որ ցանկություն չունեն այստեղ մաս կազմեն այս աշխատանքին, ի տարբերություն, որ տարիներ որևէ տեղ, ասացի ծրագրի սկզբում, որ այսպես խրախճանք չէր կազմակերպում հուլիսի 4-ը տոնելու եւ մասնակցելու, մարդիկ մասնակցում էին։ Ես մեկ ուրիշ բան, որ ուզում եմ ասեմ, FBI-ը, որ 260 անալիստ, մասնագետ հատկացրել է, որ Ջորջիայի, Ջորջիա նահանգը, որտեղ նախագահ այդտեղ 2020-ին հաղթվեց, Բայդենը ավել շատ քվեներ ունեցավ, քան թե մի տարածք է Fulton County, որտեղ նախագահը ասում էր, որ ինքն է հաղթել։ Այդ նահանգի այսպես գլխավոր այդ ընտրության մասնագետը ինքը Republican է։ Երկու անգամ քվեները հաշվարկեցին Ջորջիայի։ Եվ նահանգապետը նաև հրաման տվեց, որ հետևեն այդ տարածքը, այդ Fulton County ընտրությունը մի քանի անգամ հաշվեցին։ Republican կուսակցությունը մեծ խումբ ղրկեց այդ ընտրության քվեարկության հաշվարկումը նորից քննեցին, ասացին ճիշտ է, Բայդենն է հաղթել այդտեղ։ Հետո Republican-ների Սենեթի խումբեր գնացին այդ քվեարկությունը, նրանք կատարեցին։ Բոլորը սրանք կատարվեց ամեն ձև եւ վերջնական, որտեւ ինքը Ջորջիան Republican նահանգ է ընդհանուր, բայց հիմա նախագահը 260, ասացի, FBI-ի անալիստ հատկացրել է, որ նորից գնան այդ քվեներն անեն, որտեւ ասում է, ես ավել շատ քվե ունեմ, քան թե Բայդենը այդ ժամանակ 2020 թվին։ Եւ հիմա սա բացահայտվել է, բոլորի զարմանքի առիթն է տվել։ Ես ուզում եմ հիմա խոսել alligator կամ կոկորդիլոսի մասին, որտեղ Ֆլորիդայում շատ կա եւ մարդիկ գրում են սովորաբար հիմա միշտ մի բան է լինում, մեկը որ ցույց են տալիս, միշտ մտածում եմ, որ սրանք գալիս են մարդկանց որսելու կամ մարդկանց ուտելու կամ վնաս ասեն, այդպես չի, կենդանիները սովորաբար մարդկանց չեն ուզում վնասեն, բայց եթե ձագ ունի այդ շրջանում, շատ վտանգավոր է դառնում կենդանին, հիմա ցամաքի վրա կլինի, որտեղ որ ձագ ունեն, շատ անձը պետք է ուշադիր լինի։ Դա կլինի ով ծովի մեջ, դա կլինի ցամաքի վրա, տարբերություն չունի։ Ամենայն դեպս այստեղ մի աղջկա այս կոկորդիլոսը բռնում է, ձեռքերը քանդում է, մինչև իրեն տանում են հիվանդանոց հասցնեն, այդ աղջիկը մահանում է։ Այսպես տեսնում եք այդ տարածքում է ինչ որ այս 3 ֆիտ խորք ունի, 90 սանտիմետր խորք է ունենում, այս 31 տարեկան աղջիկն մտնում է ջրի մեջ ու կոկորդիլոսը իրեն վնաս է հասցնում, ասեց, մինչև հիվանդանոց հասցրին մահացել է։ Այդ կոկորդիլոսին կարողանում են, որ իր բռնում են եւ DNA-ն տեսնում են, որ այդ աղջկանը այսպես տեսնում եք, հետո վերացնում են այս կոկորդիլոսին եւ մեկ ուրիշ կոկորդիլոս, մեկ ուրիշի սպանել էր նաեւ, եւ ասում է, այդտեղ դրոշակ դրված է նաեւ կարմիր, որ մի մտեք ջուրը, եւ այսպես ցավ են արտահայտվում այդ մահվան առիթով, այդ երկու հոգի ինչ որ մահացել են, մեկ ուրիշի նաեւ կոկորդիլոս վնասել էր, բայց կարողանում են հասցնեն ու փրկեն իրեն։ Այսպես տեսնում եք, աշխատանքները ինչ որ տեղի էր ունենում, սա այդ երիտասարդ կինը կամ աղջիկն է, 31 տարեկան, որ զոհն է գնացել, ինքը լավ լողորդ է եղել, բայց դրանով հանդերձ, գիտեք, կոկորդիլոսը բավական ուշիմ է, բավական հզոր է, ատամները մանավանդ, չեն կարողանում արիւնը մինչեւ տանեն հիվանդանոց, այնքան ուժեղ արիւնահոսություն է ունենում, որ մահանում է, ասացի, դա միակ դեպքը չի, այս վերջին օրերիս պատահել է։ Իրեն մասին ասում են շատ լավ երիտասարդ աղջիկ էր եւ ցավով են արտահայտվում, որ ընտանիքը կարող կորուստի, իրեն կորուստի համար։ Ես ուզում եմ խոսել Ալեքս Մուրդոկի մասին։ Սա Հարավային Քարոլայնայի ամենաճանաչված փաստաբանն է լինում այս անձնավորությունը, որ ես 2 տարի առաջ իր մասին խոսել եմ, ով պրոբլեմ ուներ, գնում էին իրեն են դիմում, որովհետև դատարանում գիտեր ինչպես անի մեկին մեղավոր դուրս չկա։ Դրա համար բոլոր իրեն հետ բարեկամ ընկերներին, դրանց մեջ նաև մեկ հայ անձնավորություն, որ իհարկե այստեղ այդ նահանգում է ծնվել, եւ իրեն ընկերն էր, եւ իրեն փաստաբանն էր, որպեսզի փրկեր իրեն, այսինքն դատարանում ներկայանում էր։ Հիմա ինչ էր մեղադրանք որն էր, որ իր կնոջը եւ իր տղային սպանել է, որպեսզի ինշուրենսից տասնյակ, այսպես միլիոններ կարողանա ստանա, որտեղ վերջին ժամանակներում իր ֆինանսական վիճակ շատ վատացել էր, որովհետեւ գամբլ էր անում, ուրիշ այսպես գումարներ ծախսել էր, շատ վատ վիճակում էր եղել, ինշուրենս են ունենում իր կինը ու տղան, ամենայն դեպս իրեն դատի տվին եւ մեղավոր հանեցին, ցմահ բանտարկություն իրեն նշանակեցին։ Իսկ հիմա հետաքրքիր է, այն կինը, որ դատարանում, քլերքը, քարտուղարուհին, որ ջուրիների հետ կապի մեջ է, նրանց արտահայտություններ էր արել, որ մեկը որ սպանի, այսպես, այսպես, գիտեք, այդ ջուրիների հետ ոչ ոք չպիտի խոսի։ Նրանք պետք է մնան հեռու որևէ կարծիքներից, բացի այն ինչ որ դատարանի մեջ կլսեն։ Այդ կինը դատարանի մեջ է, բայց դատարանից դուրս աշխատեր էր, այնպես էր խոսել, որ բնական է սա մեղավոր է, կնոջ սպաներ է, տղային սպաներ է, այսպես արտահայտություններ էր արել, որ պետք է նայեք թղթերին, կտեսնեք, օրինակ, նման արտահայտություն էր արել իրենց մոտ, շատ կարճ արտահայտություններ, բայց եւ այնպես, ասացի, ջուրի հետ միայն ինչ որ դատարանում լսում է եւ քորթում աշխատողները, որևէ մեկը չպիտի ավելորդ արտահայտություններ անի։ Դրա համար իր դատը վերանայեցին եւ նորից պետք է հենց նույն մեղադրանքի համար իրեն դատի տան։ Բայց միլիոնավոր դոլարներ նաև յուրացրել էր, որ դրանք դրա համար մեղավոր է եւ դա մնում է ուժի մեջ, եւ հիմա ես այստեղ ուզում եմ ցուցադրել ձեզ, տես գնանք առջեւ, այստեղ տեսնում եք, դատարանի մեջ են, նորից բերել են դատարան, իր կողքին, ով որ ավել մոտիկ տեսնում եք, անմիջապես այդ հայ փաստաբանին եք տեսնում, այդ նահանգի, ասացի, ներկայացուցիչների, նահանգի ներկայացուցիչների տան անդամ է եղել, այստեղ տեսնում եք իրեն կողքին նորից այդ փաստաբանին եք տեսնում, ամենայն դեպս նորից դատավարություն պիտի լինի։ Սա դատավորն է, տեսնում եք փաստաբանին էլի այդտեղ նստած է, իր ձախ կողմն էր այս նկարի մեջ, կողքին կանգնած է, իրեն ներկայացնում է այս հայ փաստաբանը, որ հայ ամերիկացի փաստաբանը, այնտեղ դատավորին բացատրություն է տալիս, որ ցանկությունը կա, որ նորից դատավարությունը լինի, այստեղ տեսնում եք Մորդակ, ինքը փաստաբան է, բայց հիմա տեսնում եք ակնոցը դրա, փաստաբանն է հայը, որ ներկայացնում է իրեն։ Իհարկե ուրիշ փաստաբաններ նաև ունի, բայց եւ այնպես կարևոր այս իրեն տղան եւ կինն է, որ ինչ որ զոհն է գնացել այս ոճրագործության։ Այստեղ է, որ ջուրիներին տեսնում եք, ասում է, իրեն մեղավոր են արել եւ իրեն դատի պիտի տան, որ մխրճվել այս դատի մեջ, անուղղակի դատի վրա ազդեցություն է ունեցել եւ դատավորը ընդունել է, ասել է նորից պիտի սպանության համար, միայն սպանության համար նորից պիտի շարունակվի դատավորություն։ Ես պիտի դադար վերցնեմ, երբ վերադառնամ դադարից, տեսնեք ինչպես ապահովում էին տարածքը, որ 250-րդ այս տոնակատարությունը երեկ լիներ։ Այս ծրագիրը հովանավորում է դոկտոր Փարքեր Ջահանգիրն է հովանավորում ծրագիրը։ Եթե ալերգի եւ ասթմայից տառապում եք, զանգ արեք այս հեռախոսահամարին եւ այս մասնագետի հետ, դոկտորի հետ խորհրդակցեք։ Գլենոքս փողոցի վրա է գտնվում իր այդ բուժարանը, շատ մոտիկ է Գլենոքս եւ Grand View փողոցի հատման կետին մոտիկ է։ Hollywood Piano-ն է հովանավորում ծրագիրը։ Hollywood Piano-ն Ամերիկայի ամենախոշոր դաշնամուրի խանութն է, ամենամեծն է Ամերիկայում։ 600 դաշնամուր կա երկու հարկի մեջ, 1928 թվից Hollywood Piano-ն աշխատում է։ Եթե դաշնամուր պիտի վարձեք կամ պիտի գնեք, այցելեք Hollywood Piano, Royal Parkway, Pasadena։ Կվերադառնամ։ 250-րդ Ամերիկայի անկախության հռչակման առիթով տեղի ունենում Վաշինգտոնում, ծեսերը տեղի ունենում եւ ահա պետք է ապահովեն։ Ես ուզում եմ մասամբ ցույց տալ, որ այդտեղ ասեն էին, որ տեսեք հելիկոպտերով այստեղ նավերով ամեն ինչով կատարվում է, դրոն կա եւ նաեւ F-16 տեսակի ռազմօդանավ է, ինչ որ այդտեղ ապահովում է լրիվ այդ տարածքը։ Օրինակ մեկ օդանավ է եկել, սա փորձ է, ինչ որ կատարում են։ Այս օդանավին ասում են հետ վերադարձի, թե չէ հարձակվելու եմ, վայր են գցելու քեզ։ Ուրեմն այսպես տեսնում եք ամեն ինչը նկատի են առել, որ որ շրջանից ոչ ոք չի կարող կամ մոտենա Վաշինգտոն։ Ուրեմն նավերով, հելիկոպտերներով, օդանավով եւ ինչ որ լրիվ տարածքը իրավունք չեն տալիս որևէ օդանավ, որևէ դրոն, այսպես տեսնում եք, սա փոլիսի դրոն է, բայց ուրիշ փոքրիկ դրոններ, եթե լինի, անմիջապես վայր են գցում կամ վայր պիտի գցեին, որպեսզի ապահով դարձնեն այդտեղ, որովհետև նախագահը, սենատորներ, ներկայացուցիչների տան անդամներ, կարևոր կառավարական անձինք, բոլորը այդտեղ էին, մեծահարուստներ այդտեղ էին։ Ես ուզում եմ խոսել հիմա խոզանակ կամ բրաշի մասին, վրձինի մասին խոսեմ, ինչ որ եթե խորոված եք պատրաստում, այդ մանղալի կամ գրիլի վրա մաքրում են, սրա վրայից պոկվում է այդ վայրները, պոկվում է վրայից ու անձը տեսնում եք, որ մաքրելու համար է, բայց ինքը այդ կտորները պոկվում է։ Հետո կարող է մնա մսի մեջ, կպնի մսին եւ կերերն են, ոմանք կերերն են, վատ վիճակ են ունեցել, եթե դուք ունեք Conair, սա միայն մի տեսակն է, եթե սրանից ունեք ուրիշ անուն ունի, կապ չունի։ Միայն այն ինչ որ գրած լինի Conair, C-O-N-A-I-R, գրված է, 3 հոգի կերերն են, այդ վայրերներից կերերն են, այդ տեսնում եք այդտեղ, եւ դուք ուշադիր ելեք, պոկվում է, եթե գրված է վրան, պիտի գրված է լինի Conair, եթե մի օգտագործեք։ Ես ուզում եմ խոսել մեկ կին, առաջին անգամ է սա, որ այսպես է, որ 2500 miles նավակով, ինչ որ տեսնում եք, ռեկորդ ինքը ունի, միայնակ նավակով Կալիֆոռնիայից մինչև Հավայի 42 օր տևել է միայնակ, այս փոքրիկ նավակով այդքան տարածքը գնացել է, որպես կին առաջի կինն է, որ այսպես հաջողել է այսպիսով, ինչ որ տեսնում եք։ Ես ուզում եմ շարունակել հիմա խոսել, մեկ եկեղեցի եմ ուզում ձեզ ցույց տալ։ Քենթաքիում մեկ եկեղեցիում պատվելին երեխաներին, մեծերին, չափահաս բոլորին այդտեղ ցույց են տալիս ինչ որ մեկը, որ սատանա է, տեսնում եք հրացանով գալիս եւ իրեն սպանում են այդտեղ եկեղեցու մեջ։ Իհարկե սա ճշմարիտ տեղի ունեցող չէ, այլ ցույց են տալիս, որ եթե մեկը չար է եւ պետք է իրեն վերացնել, եւ ասում են տարեք դուրս եւ նաեւ պայթեցնեն այդ չար սատանային ինչ որ կամ անձը, որ չարությամբ լցված է։ Այստեղ տեսնում եք այս Քենթաքիում տեղի ունեցող այս աշխատանքը, ինչ որ այս պատվելին արել էր, բայց ինքը ասում է, որ դա նրանք որ սատանա են, նրանք որ լավ մարդիկ չեն, պետք է այսպես պատիժների ենթարկվեն, այսպես ցույց էին տալիս այստեղ այս եկեղեցում։ Մեկ դեպք ուզում եմ ես ձեզ բացատրել, որ տեղի է ունեցել մեր շրջանում տեղի ունեցող է, եթե տեսանյութը տեսնեք, այստեղ տարօրինակ դեպք է, Arrow Highway, այստեղ տեսնում եք, որտեղ Քովինայում մեկ truck-ի վարորդ, մեկ մեքենայի հետ, մեկ հոգու հետ վիճաբանում է, այդ անձը truck-ի վարորդին կրակում է եւ հետո փոլիսը գալիս է, փախչում է, փոլիսը իրեն հետևում է, մինչեւ իրեն կարողանում են ձերբակալեն։ Եւ այդ ժամանակ է, որ ինքը ատրճանակ է ունենում, փոլիսը նաեւ կրակում է եւ անձնավորությունը, այս անձնավորությունը, որ tow truck-ի driver-ի վրա կրակել էր, մահանում է այս անձը, որ փախուստ էր տալիս փոլիսից, տեսնում եք այդտեղ գետնի վրա է, ինքը իրեն տանում է։ Այսպես տարօրինակ դեպք է, որ Քովինա մեր արևելքում է գտնվում, ինչ այս շաբաթավերջին այսպես դեպք նաև տեղի ունեցավ։ Ես ուզում եմ հիմա նաև խոսել շան ուտելիք, մեկ Pedigree անունով ուտելիքն է, տեսնում եք high protein, որ մտածում են շան համար շատ հարմար է, ասել են, որ այս տեսակի, միայն տեսեք շան համար տարբեր ուտելիքներ կան, ես միայն խոսում եմ, վերևը գրված է Pedigree կամ վրան գրված է Pedigree, high protein recall են արել, որովհետև սուր երկաթներ կա եւ պլաստիկ կա ուտելիքի մեջ։ Սա միայն այն տեսակ, որ ասում է chicken եւ duck food, chicken եւ duck food եւ այսպես համարներ է գրված։ Եթե դուք այդ գներն եք, մի օգտագործեք, հետ վերադարձրեք, տեսնում եք Pedigree եւ chicken եւ duck, միայն այդ տեսակը, սա մեծ ընկերություն է, տարբեր արտադրանք ունի։ Ես պիտի դադար վերցնեմ, երբ վերադառնամ դադարից Միշիգնի մեկ մալի մասին ձեզ ցույց տամ ինչ դեպք պատահեց, իսկ ծրագիրը հովանավորում է Անրե Ղարիբյան փաստաբանն է հովանավորում ծրագիրը, եթե դուք հրդեհ է տեղի ունեցել ձեր տանը կամ բիզնեսում, bankruptcy file անեք, եթե accident կարել, անպայման զանգ արեք, իր հետ խորհրդակցեք, որպեսզի ճիշտ հատուցումը կարողանաք ձեռք բերեք։ Ծրագիրը հովանավորում է Raffi's Market, հովանավորում է ծրագիրը։ Raffi's Market գտնվում է Burbank-ում Glendale-ի հարևանության։ Եթե դուք ժամանակ չունեք ճաշ պատրաստելու, իրենք պատրաստի ճաշ ունեն, այդտեղից կարող եք վերցնել։ Ծրագիրը հովանավորում է Serve Pro ընկերությունն է հովանավորում։ Եթե հրդեհ է տեղի ունեցել ձեր տանը կամ հեղեղ է, ջուրը մտել է, շենքը վնաս է հասցրել, կամ նոր շենք է կառուցել է, կամ մի մասը ձեր շենք նոր է կառուցել, պետք է մաքրվի դա, այդ մաքրումները պրոֆեսիոնալ, եթե ուզում եք տեղի ունենա, սրանք գործիքներով գալու են պրոֆեսիոնալ մաքրելու են, եթե construction-ին վերաբերող պետք է մաքրություն կատարեք, ասած է հրդեհի, հեղեղի կամ որևէ այդ նման խողովակ է պայթել, ջուրը լցվել է ձեր տանը, մեծ աշխատանք է դա, այս հեռախոսահամարին զանգ արեք, կվերադառնա։ Միշիգան նահանգի Դիթրոյթ քաղաքին մոտ մեկ մալ այնտեղ գոյություն ունի, երկու խումբ, հիմա այստեղ ուզում ցուցադրել, երկու խումբ սկսում են իրար վրա կրակել։ Մարդիկ, պատկերացրեք, սովորական մարդիկ եկել են առևտուր անեն, երկու խումբ իրար վրա կրակում են, երկու հոգի մահանում են։ Այստեղ այդ կարմիր հիմա շապիկով տեսնում եք, հրացան է ձեռքը, որ կրակում է։ Այս եւ մեկ հոգի ուրիշ վիրավորվում է, տանում են։ Դեռ չեն կարծել հստակացնել, սրանք գանգ էին, ինչ էին, այս տեսնում եք ինչ մեծ shopping mall է, որ իրար հետ կռվի են բռնվել, կարմիր հագուստով տեսնում եք, բայց անմեղ մարդիկ այդտեղ իհարկե վիրավորվել են, բայց երկու հոգի իրենցից այդ մարդիկ, որ իրար վրա կրակում են, երկուսը մահացել են, մինչև հստակացնեն ճշգրիտ ինչ էր կատարվում այստեղ։ Ես հիմա ուզում եմ խոսել Խամենեի այս թաղման արարողությունը պիտի կատարվի Իրանում 6 օր տևելու է։ Նախ Թեհրանում, բնականաբար, որտեղ ինքը այդտեղ էր աշխատում, սկսվում է այդտեղ, Թեհրանից հետո պիտի տանեն Ղոմ, որ ամենակարևոր, այսպես իսլամ ղեկավարները այնտեղ են, կրոնականները այնտեղ են, այնտեղ պիտի տանեն։ Հետո երկու կարևոր քաղաքներ կա, որտեղ Իրաքում, Իրաքը, գիտեք, մեծամասնությունը շիաներ էին, այս ժողովուրդը շիա կամ շիե հետևորդներն են այնտեղ, ուրեմն պետք է տանեն այնտեղ նաև իրեն դիակը տանեն Իրաք և այդ երկու քաղաքները և հետո նրանից հետո բերեն վերադարձնեն Ամերիկա։ Հիմա Մաշադում, որտեղ ինքը ծնվել է, այնտեղ պիտի թաղեն։ Համենայն դեպս Քարբալա և Նաջաֆ Իրաքում, որ շիաների կարևոր քաղաքներից է, այնտեղ են տանելու։ Այսպես տեսնում եք, այս նախագահն է, որ արտասվում էր այդտեղ, այս որ Ռուսաստանի նախկին նախագահն է, որ ներկա է, Պակիստանի ղեկավարներից, Աֆղանստանի ղեկավարներից, ուրիշ երկրներից ղեկավարներ եկել են մասնակցելու այս թաղման արարողությանը։ Գիտեք, բանից դուրս է գալիս, որ Այաթոլլահ Խամենեին ինչ որ սպանվել է, ավել համեմատական մեղմ անձնավորություն էր, քան թե նրանք, որ իր տղան, միաժամանակ իր տղայի կնոջը և իր թոռնիկին նաև այդ 40 հոգու, երբ որ փետրվարի 28-ին, սա իր տղան է, փետրվարի 28-ին հավաքվել էին այդ ժամանակ, որովհետև բանակցություններ էր տեղի ունենում և Իրանի ներկայացուցիչները բանակցում էին Ամերիկայի ներկայացուցիչների հետ, այսպես անուղղակի նույն տեղն էին, բայց միջնորդ էր, որ Ամմանի ղեկավարությունը երկուսի մեջ միջնորդ էր, բանակցություն էր տեղի ունենում, երբ որ նա Իսրայելի Նաթանյահուի խրախուսանքով Թրամփը և ինքը հարձակվեցին փետրվարի 28-ին, և երբ որ տեսան Իրանի ղեկավարները հավաքված են այս բանակցությունների համար խորհրդակցելու, ռումբերով իր բնակարանը հողի հետ հավասարեցրին, Խամենեի բնակարանը, այդտեղ ինչ որ ասացի, իր թոռնիկը մահացավ, իր աղջիկը մահացավ, իր տղան վիրավորվեց, որ հիմա Մոջթաբա Խամենեի ղեկավարն է այդ երկրի։ Հիմա այս թաղման արարողությունը 10-ից 20 միլիոն մարդ է մասնակցում։ Չտեսնված է որևէ տարածք այսքան մարդ մասնակցի։ Հիմա երբեմն ասում են, որ ղեկավարությունը պահանջում է, որ բոլորը կան մասնակցեն, բայց եւ այնպես անկախ դրանից մեծ թիվ է մասնակցելու եւ 5 օր, ասացի, 5 տեղ պիտի գնան, 6 օր այս արարողությունները շարունակվելու։ Հիմա Ամերիկան մտահոգ է, որովհետև այս ղեկավարությունը բոլորը էլի հավաքվում են, Ամերիկան մտահոգ է, որ Իսրայելը չգնա ռմբակոծի ու սպանի մնացածին։ Նախատեսում էին, որ կարող է տղան իրենը մասնակցի այս արարողությունների, մասնակցի այս թաղման արարողության մասնակցի, բայց տղան մինչ հիմա Երևան չի եկել, չի մասնակցել։ Երևում է, որտեվ ասում են ինքը վիրավորված է, հիմա վիրավոր լինելու պատճառով չի գալիս, կամ մտահոգությունը, որ կարող է իմանան ուր է թաքնված այնտեղ, եթե դուրս գա, իմանան որտեղից է եկել, կարող է մեծ նորից իրենց վնաս հասնի, դրա համար դուրս չի եկել մինչև հիմա։ Ամենայն դեպս վերջնավորությանը տանելու են Մաշհադ քաղաքում Այաթոլլահ Խամենեին թաղեն, ուր որ ինքը այնտեղ ծնվել էր։ Ես հիմա ուզում եմ խոսել նաև մեկ երեխայի, հիմա տեսեք Super Bowl-ը, որ տեղի էր ունենում, Super Bowl-ը մարտի սկզբում, մարտ ամսի սկզբում տեղի էր ունենում, ուրեմն միշտ հավաքվում են միասին նայելու այդ խաղը։ Ամենայն դեպս մի խումբ հավաքում են գարաժում եւ pot կամ մարիուանա են ծխում կամ օգտագործում են այդ, եւ փոքր երեխա են ունենում, 18 ամսական երեխա են լինում, որ ասում են դու կողքի սենյակն է, բայց սրանք բոլոր որ ծխում են, ծուխը ամեն տեղ գնում է։ Այս 18 ամսական երեխային, որ թողել են գարաժից դուրս, իրենք բոլոր հավաքված են լինում գարաժում ծխելու, դուռը փակել են, ուրեմն խիստ ծուխ է լինում, այս երեխան հանկարծ տեսնում են վայր են գնում։ Իրեն տանում են հիվանդանոց, բժիշկներն ասում են, որ մահացել է։ Բժիշկը ասում է, երեխան մահացել է, գործիքները բացեք, ուրեմն այդպես են անում։ Հետո բանից դուրս է գալիս, որ զարկերակ ունի փոքրիկ։ Իրեն դոկտորին ասում են, ձեզ ասում եմ, ես համալսարան եմ գնացել, հիմա կտեսնեք դրանք բոլոր, ես եմ մասնագետը, թե դուք եք խոսում այս մասին, խնդրեմ, հիմա միասին տեսնենք տեսանյութը, այստեղ այսպես այդ, ահա, այդ մայրն ասում է, oh my God, երբ որ բարձրացնում է, տեսնում է զարկերակ չունի, pulse չունի։ Հիվանդանոցում նաև տեսնում են, որ աշխատում են, որ իրեն հետ վերադարձնեն, որտեղ չի շնչում, չի, զարկերակը չկա։ Բոլոր աշխատանքը կատարում են, ամենայն դեպս տեսնում են անօգուտ է։ Ուրեմն այդ երեխայի համար, այսպես հետո այստեղ տեսնում եք դոկտորը, դոկտորը ասում է, որ խոսում են, ասում է, թողեք իմ աշխատանքը կատարեմ, ես համալսարան եմ գնացել, այստեղ տեսնում եք, medical school եմ գնացել եւ ասում եմ ձեզ, որ շնորհակալություն, որ ուզում եք օգնեք, բայց այս երեխան մահացել է։ Ուրեմն բոլոր գործիքները բացում են, հետո մի քանի ժամ հետո մի ներս, երբ որ medical examiner կառավարության կողմից գալիս են, որ տեսնեն ինչ է պատահել, որովհետև 18 ամսական երեխան այդպես չպիտի մահանա, հետո որ տանեն իրեն, այսինքն երեխային տանեն, հանկարծ տեսնում են երեխան pulse ունի, զարկերակ ունի, այսպես տեսնում ես։ Հիվանդանոցը հիմա ասում է, սա շատ դաժան, անհավատալի վիճակ էր, ինչ որ մեր հիվանդանոցով պատահել է, եւ մենք անպայման հետեւելու ենք, պատճառը գտնենք, բայց չենք կարող բացատրենք ինչ աշխատանք է տեղի ունենում, որովհետեւ այս հիվանդի privacy համար, որովհետեւ իրեն տեղեկությունն է, մենակ ծնողին կարող ենք ասենք, որովհետեւ չենք կարող բացահայտենք, որ ինչ պատահեց եւ ինչու այս դեպքը պատահեց, որ կարծեն էին, որ այս 18 ամսական երեխան մահացել է։ Ես պիտի դադար վերցնեմ, երբ վերադառնամ դադարից մեկ ցուլ ձեզ ցուցադրեմ եւ հետո շարունակեմ Ամերիկայի վերաբերող անկախության մասին, հետո տեսանյութ ցուցադրեմ։ Իսկ ծրագիրը հովանավորում է Սոնաֆե տարեցների կենտրոնն է հովանավորում ծրագիրը։ Սոնաֆե տարեցների կենտրոնը իրենք բաս ունեն, մինիբաս ունեն, ձեզ կտանեն ու կվերադարձնեն։ Եվ այնտեղ կարող եք զբաղվեք ձեր հասակակիցների հետ խաղերով, թավլու, backgammon եւ այլն։ Ծրագիրը հովանավորում է, Jackpot հովանավորում է ծրագիրը։ Jackpot-ը արտասահմանից նոր կոշիկներ, հագուստներ է բերել, Pacific փողոցի վրա է գտնվում, անպայման այցելեք եւ ընտրեք այն ինչ որ ձեր ցանկությունն է։ Դոկտոր Իբրահիմի հովանավորում է ծրագիրը, 4 կենտրոններ ունի՝ Orange County-ում, Commerce, Encino, Glendale, Glendale-ում 616 իսկ Glenoaks փողոցի վրա է։ Եթե քայլում եք, շնչասպառ եք լինում, եթե թաթի վրա, թաթի տակ վերք է, այդ հարցերով զանգարեք այս մասնագետին։ Ծրագիրը նաև հովանավորում է Անաշե Gift, հովանավորում է ծրագիրը։ այս ինչ որ տեսնում եք, այս թերմուսը կամ ֆլասկը, գինը իջացրել են, 9 դոլար 99 սենտ են ընդամենը առաջարկում։ Եթե հիմա ամառ է գալիս, դուք երևի գնալու եք տարբեր անտառ եք գնալու, տարբեր տարածքներ եք գնում, թեյ եւ սուրճ կարող եք տաք պահել, այնտեղ պատրաստեք, հետո ձեզ հետ տարեք, որ գնում եք, կարողանաք օգտվեք։ Կվերադառնամ։ Նյու Յորքում ես ուզում եմ ձեզ ցույց տալ, որ մարդիկ գնացել են, հավաքվել են, այս ցուլն է, այս ցուլ տեսեք, անձին վայր է գցում, հետո ոտքերով իրեն ջարդոխորդ է անում, այսպես տեսնում եք, մինչև գալիս են օգնում են եւ կարողանում են անձին հեռացնեն այդտեղից, հիվանդանոց են տանում, չի մահացել, բայց բավական վնասներ է ստացել ցուլը, այդպես հարվածել էր իրեն, դա Նյու Յորքում տեղի ունեցավ։ Իսկ ես հիմա ուզում եմ Վիրջինիայում ձեզ ցուցադրեմ, մեկ անձ գալիս է մեքենայով ընկնում է լիճի մեջ, ժամանակ չկա իրեն փրկելու, տեսնում եք մարդիկ շղթա են սարքում, մեկը մյուսի ձեռքը բռնելով անձին մեքենայի մեջից հանում են, ոստիկանները նաև գալիս են, ժողովուրդը ինչ որ այդտեղ են, ձեռք մեկնելով, տեսեք, բոլորը մեքենայի միջից անձին կարողանում են հանել եւ փրկել իրեն, ցամաքը հասցնեն, տեսեք, քանի հոգի իրար օգնելով, ձեռքերով քաշում, կբերում են, հասցնում են Վիրջինիայում տեղի ունեցավ սա։ Ես վերջավորության ուզում եմ խոսել Ամերիկայի անկախության երեք օրն էր, 250 տարի առաջ, այստեղ հիմա ես ուզում եմ ձեզ ցույց տալ, որ տեսնեք, տեսեք այս զանգակն է, ինչ որ կոտրվել է, դեռ մաքրում են, պահում են, այս կինն է, որ պատասխանատու է ամեն տարի մաքրելու, այսպես տեսնում եք, զանգակը, ուրեմն 250 տարի անցավ, Ֆրանսիան նաև այդ անկախության կինը կամ անկախության դիմակը, արձանը նվիրեցին, որ Ֆրանսիայից բերին այստեղ, տեսնում եք երկրի ղեկավարներից տեսակ երկուսին, եւ մինչեւ այսօր ուրեմն այս զանգակը ամեն տարի մաքրում են, այս ժամանակ այս կինը պատասխանատուն է, այս զանգակը բրոնզից պատրաստված, եւ Ֆիլադելֆիայում տեսակ այդ, ուր որ տեղի է ունենում առաջին անգամ, հռչակումը տեղի ունենում այնտեղից սկսում է, եւ հետո տարբերություն կանայք 1920-ական թվականներին ունեցան ազատություն, սևերին ազատություն տվին, ինչ որ չունեին, նախագահները Դալայ Լամա տեսակ, նաև երկրի նախագահները այնտեղ այցելել են, դրանց մեջ Ռեգանը եւ ուրիշ նախագահները այդ ժամանակ, այսինքն հուլիսի 4-ի առիթով որոշ նախագահներ տարիների ընթացքի գնացել տեսել են այդ զանգակը։ Այստեղ տեսնում եք այս անկախության արձանն եք տեսնում Նյու Յորքում, մի քանի օր առաջ լուսինն էր, ինչ որ ճիշտ կարծեք թե շրջում էր այս անկախության արձանը, ինչ որ Նյու Յորքի տարածքում գտնվող, եւ Ֆիլադելֆիայում նաև սա անկախության հռչակման թերթիկն էր, ինչ որ քիչ առաջ տեսաք։ Ամենայն դեպս ես պատմությունը պիտի ձեզ տամ անկախությանը, իսկ ծրագիրը հովանավորում է, Comfort Zone-ն է հովանավորում։ Եթե որևէ air conditioning վերաբերող հիմա շոգ է, ամառ է, այս հեռախոսը համարին զանգահարեք եւ ասացեք, որ այստեղից լսացիք կամ վերցրիք հեռախոսը համարը, կվերադառնա։ Ուրեմն ես ուզում եմ նախ խոսել հուլիսի 4-ի մասին։ Հուլիսի 4-ը, գիտեք, անկախության տարին է այս երկրի եւ 1776-ին, այսինքն հռչակեցին այս երկիրը որպես անկախ։ Մինչև դա տարիների ընթացքին, այսպես տեսնում եք, ժողովներ էին կատարում, որոշումներ էին կատարում, որպեսզի ազատվեն Անգլիայի լուծից։ Տարբեր աշխատանքներ եղավ, օրինակ թեյ այստեղից տանում էին Անգլիայում, թեյը շատ վաճառվում է, շատ սիրված է, օգտվում են մարդիկ, ինչ թեյերը լցրին ու չվաճառեցին, այսինքն թափեցին ջրի մեջ կամ ուրիշ ձևով, որպեսզի չհասնի Անգլիա, եւ բոլորը գիտեին նրանք, որ անկախության այս 13 նահանգներ որոշել էին, որ անկախություն հաստատեն։ Այս երկիրը դառնա անկախ երկիր եւ ոչ թե Անգլիայի լծի տակ։ Այդ իրենց որոշումն էր։ Բայց բոլորը նաեւ գիտեին այստեղ, որ եթե իրենց որևէ այդ անձիքից որևէ մեկին ձերբակալեն, անպայման կախաղան են բարձրացնելու։ Դրանով հանդերձ այս աշխատանքը ձեռնարկեցին։ Այդ ժամանակ, երբ նայում եք իրենց հագուստը, իրենց ձևը, բոլորը մեծահարուստ էին, բոլորը ունեին, օրինակ Ջեֆերսոնը, որ դարձավ հետո երրորդ նախագահ այս երկրի, 600 ստրուկներ ուներ, մեծահարուստ էր։ Ադամսը երկրորդ նախագահը ստրուկ չուներ, որովհետև հյուսիսային նահանգներում էր գտնվում, գիտեք, հարավում ստրուկներ ունեին, հյուսիսային նահանգներում այդքան տարածված չէր ստրուկ ունենալու կամ slave ունենալու, սևերին որպես ծառա, ստրուկ չունեին նրանք։ Ամենայն դեպս, երբ հավաքվում են այսպես, տեսնում եք, որոշել էին կարճ ժամանակ սրանից, այսինքն անկախության հռչակման մինչև հաստատում որոշել էին, որ ուրեմն Ջորջ Վաշինգտոնը դառնա այս երկրի զորքի հրամանատարը եւ որոշ պատերազմների մեջ ընկան անգլիացիների հետ։ Հետաքրքրորեն մասամբ որևէ պատերազմ, որ անգլիացիների հետ ունենում էր, մղում էր պատերազմում, միշտ հաղթվում էր։ Բայց եւ այնպես չի հուսահատվում, շարունակում են այս աշխատանքը։ Մի բախտ որ ունեին եւ կարողացան, այսինքն հարմարացվեց, որ կարողանան հաղթահարեն եւ կարողանան անկախություն հռչակել ու պահել այդ անկախությունը, հետո երկիրը դառնա ռեփուբլիկ կամ նախագահությունը, նախագահական սիստեմ կիրառեն այս երկիրը, այդ բախտավոր էին, որ ֆրանսիացիները, որ Լուիզիանա տարբեր նահանգներում նրանք էլ որոշ նահանգներ իրենց տիրապետության տակ ունեին, օգնում էին այս մարդկանց։ Ուրեմն իրենք կապի մեջ էին, որոշ զենքեր էին ստանում, որոշ խորհուրդներ էին ստանում, եւ ահա այսպես գլխացավ էին սարքում այս մարդիկ Ջորջ երրորդ նախագահի, այսինքն թագավորի համար Անգլիայի։ Ես հիմա ուզում եմ այստեղից ձեզ ցույց տալ, որ այս հռչակագիրը ինչպես գրի առին։ Իրենց մեջ Բենջամին Ֆրանկլին, գիտնական, statesman, այսպես քաղաքագետ անձնավորությունը մասամբ ամենատարեցն էր։ Այնտեղ երիտասարդն էր, ամենաերիտասարդն էր Թոմաս Ջեֆերսոնը այդ ժամանակ, որ ասացի հետո նախագահի դառնում։ Ուրեմն Բենջամին, այսպես Ֆրանկլինը, այսինքն, որոշ, ասում է, եթե ինքը այս անկախության հռչակագիրը գրի, որ գեղեցիկ տիրապետում էր լեզուն, ռետոր էր, գիտնական էր, ահա այսպես, եթե գրի, պետք է անընդհատ մեկը գա, այսպես գրի, այնպես արիր, սխալ գրիր, այսպես հարցեր, վերջ վերջո կարողանում են համոզեն, որ այս հռչակագիրը գրվի Թոմաս Ջեֆերսոնի միջոցով։ Այս խմբի ժողովի նախագահն էր Ջոն Հենքոք։ Այս հռչակագիրն է առաջի հոգին, որ ստորագրում է, Ջոն Հենքոքն է։ Հաճախ ցույց են տալիս, որ հռչակագիրը հուլիսի 4-ին, քանի որ հուլիսի 4-ին ոչ ոք չի ստորագրում։ Մտածում են, բայց հռչակագիր չեն ստորագրում։ Օգոստոսի 2-ին առաջին անձը Ջոն Հանքոքն է, որ ստորագրում է։ Մենակ ինքն էր եւ այսպես ասում էին, որ խոշոր կրեններ, որովհետեւ Անգլիայի թագավորը երբ որ տեսներ անունները, սրանք ճանաչված մարդիկ էին, անպայման կկախեին, դրա համար խոշոր կրում է, որ իմանան ինքն է ստորագրել, բայց ճշմարտությունը այդպես չի, որտեւ առաջի հոգին էր չգիտեր ինչքան պիտի ստորագրի։ Մեծը ստորագրում, որ տարածքը չգիտեր քանի հոգի կստորագրեն, որովհետեւ այդտեղ մտահոգություն կար, երբ որ հավաքվում են, մի երրորդը համաձայն էին անկախության, այս 13 նահանգից, որ 100-ի չափ մարդիկ էին եկել, մի երրորդը դեմ էին, որ այսպես անկախության հռչակագիր լինի, ստորագրեն, եւ մի երրորդը սպասում էին տեսնեին, որ ինչ է պատահելու։ Ամենայն դեպս առաջին հոգին տեսնում եք ինչքան խոշոր է ստորագրել։ Որոշ նահանգներ, որ գտնվում էին հյուսիսում, այսպես վերևը հետո պարբերաբար ստորագրում են, ժամանակ է տևում մինչև այդ տարեվերջ, մինչև այսպես 56 հոգի ստորագրում են այս հռչակագիրը, տեսնում եք հռչակագիրը այստեղ։ Շարունակենք, այստեղ տեսնում եք 13 նահանգներ էին, դրա համար 13 աստղեր կար այդ ժամանակ, լրիվ դրոշակը հիմիկվա նման չի աստղերը, այդքան 50-ը չկա, այսպես տեսնում եք, եւ այստեղ կարևորներին եք տեսնում, Ջեֆերսոնին տեսաք, եւ Ադամսին եք տեսնում, երկրորդ նախագահը։ Հետաքրքիր է, որ Ջեֆերսոն եւ Ադամս իրար ատում էին, եւ Ջեֆերսոնը փոխնախագահ էր, հին ժամանակ այսպես էր լինում, որ նախագահը եւ փոխնախագահը ընտրվում էին, որովհետեւ Ջեֆերսոնը երկրորդ բարձր քվե ուներ, փոխնախագահ է լինում, Ջոն Ադամս նախագահ է դառնում, այստեղ Ջորջ Վաշինգտոնին տեսաք, եւ ուրիշ այդ Բենջամին Ֆրանկլինին եք տեսնում այստեղ, սա Համիլթոնին եք տեսնում, որ Վաշինգտոնը որպես իր մասամբ զավակն է ընդունում, եւ այս Համիլթոնը մեծ դեր ունեցավ, որովհետեւ Ջեֆերսոնը պատկերացնում էր, որ այս նահանգները անկախ լինեն իրենց համար, բայց միասին նաև աշխատեն։ Համիլթոնը ֆեդերալիստ, այսինքն մտածում էր նահանգները իրենց ներքին աշխատանքներ ունենան, անկախություն ունենան, բայց վերջի վերջո համախումբ լինի նախագահներից։ Ինչ որ հիմա տեսնում եք, ուրեմն այդ սիստեմն է, որ ինքը մտածում է, դառնում է Treasury նախարարը եւ 5 աշխատող ուներ, այսինքն հիմա օրինակ այդ նախարարությունը տասնյակ հազար մարդ է աշխատում այնտեղ։ Այսպես տեսնում եք այդ հռչակագիրն է, որը ստորագրում են 13 նահանգներ, Թոմաս Ֆրանկլինին տեսաք քիչ առաջ, եւ այդ ժամանակ, երբ որոշում են, որ սիստեմը լինի, նախագահական սիստեմ լինի, եւ այդպես է լինում, ոչ ոք փորձը չուներ, ոչ մեկը չէին աշխատել ուրիշ երկրներում, այսպես դերեր չէին ունեցել։ Բայց եւ այնպես, հիմա ես ուզում էի ձեզ այդ ցուցադրել, տեսնում եք, մասամբ սրանք երևում են ճիշտ կանացի վարքեր եք տեսնում, այսինքն գուլպան հիմա մոդա չի, կանայք կարող է այդպես հագնեն կամ կոշիկը։ Սրանք առողջությամբ նաև առողջ մարդիկ էին, երկար տարածք, մեծ շաբաթ տևում էր, օրինակ Վիրջինիայից գնալ մինչև ուրիշ նահանգ, օրինակ այս նահանգների կազմի մեջ էր Մասաչուսեթը, Նյու Համփշիր, Վիրջինիա, Մերիլենդ, Նյու Ջերսի, Նյու Յորք, Ռոդ Այլենդ, Փենսիլվանիա, 13 նահանգներ, որ նախ սկզբնական հռչակեցին այս անկախության այդ հռչակագիրը, Ջորջիա, Նորթ Քարոլայնա, Սաութ Քարոլայնա, Քնեդիքեթ, Դելավեր, սրանք ուրեմն բոլորը համաձայնվեցին այս վիճակին եւ գիտեք, մի շաբաթ տևում էր մի քաղաքից մյուս գնալ, բոլորը այսպես հզոր մարմնով, հզոր ուղեղով, ահա այնպես կարողություն ունեին այս դժվար կացությամբ, կառքով, ձիով գնային երկար ժամանակ մինչև մյուս նահանգ վերադառնային, ուրեմն այսպես պետք է անձը առողջ լիներ, կարողություն ունենար, որ ֆիզիկապես տաներ։ Հիմա աչում, ձեր աչում տեսնում եք Ջոն Ադամսը, որ երկրորդ նախագահն է։ Մեկ թերմ նախագահել է, մեկ նստաշրջան նախագահ է եղել։ Եվ իր փոխնախագահը, ասացի, առաջին բարձր քվե ունեցողը նախագահ էր դառնում, երկրորդ բարձր Թոմաս Ջեֆերսոնն էր, որ երկրորդ բարձր քվե ունեցողն էր եւ դառնում է փոխնախագահ այդտեղ, դառնում է փոխնախագահը այս երկրի եւ ասացի դավ էր նյութում իր դեմ։ Ամենայն դեպս, ուրեմն երբ հաջորդ ընտրության ժամանակ Ջեֆերսոնը ընտրվում է եւ երկու նստաշրջան այնտեղ էր, երբ երկուսը իրենց նստաշրջանը ավարտելուց հեռանում են եւ տարիներ անցնում է։ Իրենց հարաբերությունը լավ չէր, բայց նախքան իրենց մահը սկսում են նամակագրություն անել իրար։ Այսինքն Ջոն Ադամս եւ Թոմաս Ջեֆերսոն նամակագրություն են սկսում եւ հարաբերությունը այդ այսպես վրդովությունը, որ իրարից ունեին, վերանում է, մտերմանում են իրար հետ։ Իսկ զարմանալի հարցը սա է, որ 1826-ին, այս շարունակում այս կապը իրենցը, 1826-ին երկուսը հուլիսի 4-ին մահանում են, 2 ժամ տարբերությամբ մահանում են, եւ երբ Ջեֆերսոնը մահանում է, Ջոն Ադամսը տեղյակ չէր բնավ, մտածում է, որ ահա այսպես 90 տարեկան էր, նա 83 տարեկան, մտածում է, որ Ջեֆերսոնը մնում է ու ինքը կյանքից հեռանում է, քանի որ հակառակն էր, ինքը վերջին անձնավորությունն էր։ Իր մահից քանի օր առաջ մեկը գնում են իրեն տեսնելու, որտեւ արդեն Ադամսը մահանալու էր, ասում էր, եթե մի խոսք ունի, խորհուրդ ունի ասելու, որը կլինի այդ վերջին կամ կարևոր խոսքը, ասում է, անկախությունը հավիտյանս անկախություն, այդպես freedom forever, այսպես անկախությունը հավիտյանս։ Հետո ասում են, սպասում են, տեսնում են չի խոսում, ասում են, ուզում եք շարունակեք, ասում են ոչ, եւ կրկնում են նույնը, որ անկախությունն էր իր ցանկություն անգամ նախքան իր մահը, այսպես տեսնում եք։ Այսպես տեսնում եք այդ անկախությունը 1776 թվին, հուլիսի 4-ին հռչակում է կատարվում։ Այդ ժամանակ, այդ տարիներում մոտարապես 2 միլիոն 400 հազար մարդ Ամերիկայում բնակվում էր։ Նաև այդ ժամանակ այդ ցանկի մեջ էր մոտավորապես 560 հազար սևեր ապրում էին այս երկրում։ Իսկ մեկ անձնավորություն, որ Ֆրեդրիկ Դագլաս անունով այստեղ տեսնում եք, որ նախապես եղել էր, ստրուկ էր եղել, բայց հետո, որովհետև հյուսիսային մասում էր, իրեն ազատ էին արձակել 1827 թվին, այսինքն այդ տարիներում էր, որ ինքը ողջ էր, այսպես հուլիսի 4-ին երբեք չի խոսում, ինքը հռետոր էր, խելացի մարդ էր, այսպես հուլիսի 5-ին է խոսում, ասում է սուտ է, ամեն ինչը սուտ է, դուք ասում եք, բայց ոչ մեկդ հավատ չունեք, անկախությանը հավատ չունեք, ասում է այս անձնավորությունը, որ ես մասամբ ուզում եմ այստեղ, ասում է այդ օրհնությունը ինչ որ դուք տալիս եք այսօր, այսինքն հուլիսի 4-ին, եւ ուրախանում եք, բոլորի կողմից այդ ուրախությունը գոյություն չունի, այս հուլիս 4-ը ծերեն է, այսինքն սպիտակների հուլիս 4-ն է, եւ ոչ թե իմը եւ իմ նման անձնավորությունների, ասում է, դուք ուրախացեք, իսկ ես սուգի մեջ կմնամ։ Այսպես է ասում, այստեղ տեսնում եք Ֆրեդրիկ Դագլասը, այդ ժամանակներ ինչ որ տեսնում եք։ Ամենայն դեպս 1827 թվի այդ տարիների հետաքրքրորեն 4000 մարդ, 4000 սևեր դուրս են գալիս Նյու Յորքում այս տոնելու ստրկության ավարտը, որ այդ ժամանակ ամեն սև ազատ էր, անկախ անձիկ էին դարձել, ուրեմն անկախ դրանից, որ հենց այդ տարիների ընթացքում այդ սև ղեկավարը այդպես է արտահայտվում, դուրս են գալիս որպես համեմատ նախկինին իրենց անկախությունը ունենալու համար։ Ծրագիրը եկավ իր ավարտին, մինչ նոր հանդիպում։